Մի անգամ իմ մոտ մի քուրիկ եկավ, համ ապաշխարում էր, համ լացում էր, համ ուրախ էր, սենց մի 74,517 էմոցիա ուներ, էլի, սենց չէր հասկանում ինչ է կատարվում հետը, ու պատմեց իր պատմությունը, ասեց ես շատ երկար տարիներ ծառայում եմ տիրոջը, լավ ծառայող էր, այդ եկեղեցում բարձր ծառայող էր, ասեց, բայց խնդիրը գիտես ինչու՞մ է. Ինձ ամբողջ ընթացքում ասել են հանկարծ Գոր Մեխակյան չլսես. Հանկարծ չլսես Գոր Մեխակյան, ինչ ասես ասել էին, ու մահեր շնչում իմ հանդեպ. Իրան արգելված է, դա վերջ, այս թեման փակ է. Մի օր խնդիր ունենում, ես արդեն չեմ հիշում ինչ խնդիր, ասենք օրինակի համար, չգիտեմ, բժշկության խնդիր ունի, ենթադրենք, կամ վախի հանդեպ խնդիր ունի. Ասում ինտերնետը մտա, YouTube-ում գրում եմ, Քարոզ վախի մասին ենթադրենք, հա, ինչ-որ մի բանի մասին, մեկ էլ ասում բերեց, քո Քարոզը, հիմա ասեմ Աստված ջան, լավ գիտեմ ինքը վատ մարդ է, կեղտոտ մարդ է, աղք, հա, բայց, հա, բայց Քարոզը էլի, կարող է ինձ մի բան պետք լինի այդ Քարոզից, հիմա պետք է, այս թեման է, հենց ինձ է բերել, ուրիշ մեկին չի բերել, ասում ինչ կլինի, լսեմ էլի, հա իրան չեմ ընդունի, ինքը չի ենթադրենք, ման մենակ լսեմ, ինքը իրան համոզում, հասկանում է, որ ղեկավարությունը կողքը չի, ոչ մեկ չի տենա, մենակ երկնքում են տենում, երևի կներեն, այս անհավատ, այս աղանդավորին կամ չգիտեմ, այսում լսում, որտև թեման է պահանջում, գիտեք ինչ է անում, կոճակը սխմում է լսելու, հենց միացնում է Քարոզը, ես հելը բան չեմ ասես, իրելիս, նենց չի, որ մի խելոք բան ասեցի իրա դուր նեկավ, չէ, հենց, ասմա հենց միացրեցի առաջի բարը ասեցիր, ընգել եմ գետին ու սկսել եմ լացելը, հա ասմա ընգա գետին սկսեցի լացելը, ու ասմա ամիսուկես, ես էլ YouTube-ից հեռու չեմ գնացել, ասմա ամիսուկես ես նայեցի սաղ Քարոզները, հետո մի բան հասկացա, որ ես ինչքան սխալ եմ հավատացել իմ Հիսուսին, ասմա իմ կյանքը դառնություն անցավ, այդ պանիկան անցավ մեջից, ամեն ինչը անցել է, եկի լացելով չգիտեր, լացեր ուրախանար, թե ներողություն խնդրեր, սաղ խառնվել էր մոտի իրար, գիտես ինչի, որովհետև իրան տարիներով ուտելիքի հետ թույնը տվել էին, շնչելիքի հետ թույնը լցրել էին, սրանից հեռու մնա, էսի շեղված է, ու այդ մարդը արդեն պատկերացում ունի, յախք, հա ինձից կարաս փախնես, ասուս ոնց փախնես, կնես միացել ու ընգելա գետին, իրա կապ ընդեի հետ է, ոչի կարա ասուց էլ փախնի, հա Աստված եկելա Պողոսի պես ասել է, միաց շնչառությունը փոխում ենք, հիմա տեսողությունը փոխում ենք, լրիվ ուրիշ մարդ եկել էր, տեսեք Պողոսը նույն վիճակին է, ասում էր դավաճաններին սպանել է պետք, հիմա ասում Աստծո սուրբերին, ես բռնում էի, Հիսուսին հետևողներին, եւ 11 խոսքում գիտեք ինչ ասում, եւ բոլոր ժողովարաններում շատ անգամ պատիժ տալով նրանց բռնադատում էի, որ հայհոյեն, եւ էլ ավելի նրանց վրա կատաղած հալածում էի մինչեւ դրսի քաղաքները, կատաղած վայրենի էլի, պատկերացնում եք, այն մակարդակի մահ շնչես, գիտեք ինչ ա գրած տեղ, գրածա իրանց ստիպում էի, որ հայհոյեն, ում հայհոյեն, Հիսուսին, հավատացյալներին ստիպում էր, որ Հիսուսին հայհոյեն, դու պատկերացնում ես ուրա հասել, մեր եղբայրը մահ շնչելով, ոչ Հիսուսին ճանաչումա, այն որ ասում ա, ոչ մորդ ա վիրավոր է, ոչ հորդ, ոչ քեզ, ոչ ձեր տնից ա բան գողաց է, ոչ մի թե դու խոսք ես լսել իրա մասին, բայց այնքան որ ատելությունով քեզ լցրել են, ինքը սխալ է, ինքը եկել է ազգը պարակտի, հռոմի ագենտ է, հա, եթե ինձ թուրքի ագենտ են սարքել, հաստատ Հիսուսին էլ հռոմի ագենտ սարքած կլնեին, եկել է հռոմի կոմից ասի բարի եղեք, մարդ մի սպանեք, որ հանկարծ բունդ չանեք, զիլոտներ չան, այնքան էլ լցվել այդ ատելությունով, մարդկանց ստիպում էր, ասում էր, ուզում ես բերդից դու զգաս, կամ հիմա քեզ լավ տանջում են, կամ պիտի Հիսուսին հայհոյես, գիտեք ինչ էր տեղի ունեցել Պողոսի կյանքում, Եսայի մարգարեությունն էր, իրականանում ինքը չէր իմանում, Եսայի մարգարեությունը մի հատ տեղ կա, ես կկարդամ,
Եսա 37:23 ասումա. Ում նախատեցիր եւ հայհոյեցիր եւ ում վրա ձայն բարձացրիր եւ աշկերդ վեր հանեցիր Իսրայելի սուրբի վրա. Աստված ասումա, լսի, ում ես հայհոյում? Ինձ ես հայհոյում? Ես ինչ ես անում, Պողոս? Դրա համար հետո Պողոսը ինքը ասումա, որ Հիսուսը իրան ասեց, թե ես քեզ ցույց կտամ, քթիցդ բերելու եմ, իմ անունի համար ինչքան պիտի տանջվես. Այդ